Հոկտեմբերի 18-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրի մեծ մասը կշարունակի գտնվել հարավ-արևմտյան տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին չեն նահանջելու, բացառություն կկազմեն Լոռին, Տավուշը և Սյունիքը, որտեղ միայն հոկտեմբերի 18-ին դեռևս կզգացվի Կասպից ծովի կողմից եկող համեմատաբար խոնավ օդային հոսանքների ազդեցությունը։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության մեծ մասում անբավարարության կուտակումներ չկան, բացառությամբ Լոռիի, Տավուշի և Սյունիքի, որտեղ նկատվում է ընդամենը փոփոխական անբավարարություն։ Այսպիսով, այսօր գիշեր և վաղը ցերեկային ժամերին հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը և վաղը և առաջիկա 5 օրերին էապես չի փոխվելու։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է գրանցվելու հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 18 աստիճան տաք է։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 16 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը սպասվում է 4-ից 8, ցերեկը 15-ից 18, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 7, ցերեկը 15-ից 18 և Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 8-ից 11, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 12-ից 16 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային գոտում այս գիշեր կգրանցվի 4-ից 8, ցերեկը 19-ից 21, Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 21-ից 24 և Արմավիրի մարզում գիշերը 4-ից 7, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 10-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 18 և հովիտներում գիշերը 11-ից 14, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 6-ից 8, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։